Ասիացիները հին հացը դեն չեն նետում, օգտագործելով խոհարարական հմտություններ, պատրաստում են նրբահամ կերակուրներ, հացին տալով երկրորդ կյանք։ Բարի օր, այսօր առաջարկում եմ միասին պատրաստենք հացի շերտերով նրբահամ նախաճաշ։ Տեղադրում ենք տախտակը։ Հարկավոր է պատրաստել սոուս։ Սոուսի համար ինձ հարկավոր է ձու, կաթ, հանենք այն ամենը, ինչը կարող է պետք գալ։ Դե ինչ, սկսենք սոուսից։ 2 ձու ենք հարում։ Խորը ափսեի մեջ։ Անմիջապես կարելի է համեմել մառանիկ ընկերության աղով, 1 պտղունց աղ ենք անում։ Հարած ձվերին ավելացնում եմ քրքում, ոսկեզոծ երանգ ստանալու համար։ Սխալ արեցի, քրքումը հարկավոր էր ավելացնել կաթից հետո, այսինքն հիմա ավելացնում եմ 200 գրամ կաթ, այդ դուք կաթը կավելացնեք, կհարեք, հետո նոր կհամեմեք, որպեսզի քրքումից գնդեր չմնան, ավելի հեշտ կլինի։ Ընդհանրապես այս նախաճաշը շատ արագ է պատրաստվում։ Տաքացնում ենք Սլոբոդա ապրանքանիշի բուսայուղ, ձիթապտղի եւ արևածաղկի խառնուրդ։ Մոտ 30 գրամ կարագ ենք դնում։ Իմ սխալի պատճառով քրքումը լավ չի հարվել։ Գնդեր են մնացել, բայց ոչինչ, դուք կանեք ավելի լավ։ Նախ կաթը կլցնեք, հետո կհամեմեք քրքումով, այդպես։ Դուք գործը արել ես, բայց դեռ պետք է մնա այստեղ։ Հենց ջեռոցը, ինչ ջեռոց, տապակը տաքացավ, հալվեց յուղը, ոչ թե յուղը, այլ կարագը հենց հալվեց, վերածվեց յուղի, այդպես, ոնց որ թե ված չստացվեց, հացի շերտերը, թաթախում ենք ստացված սոուսի մեջ և տապակում ենք։ Հենց մի կողմից տապակվեց, կարմրեց, կշրջենք և տապակված երեսի վրա կշարենք լոլիկի շերտեր։ Կվերցնեմ 2 չերի լոլիկ։ Նախապատրաստենք նաև մյուս բաղադրիչը։
դա յուղոտ պինդ պանիրն է, որը լավ հալվում է, բարակ շերտեր ենք կտրում, կարծում եմ 1, 2, 3, 4, 6 շերտ, ասացի 6, կտրեցի 8 շերտ, շրջենք, շերտերը, կարմիր կողմի վրա, շարում ենք չերի լոլիկի շերտեր, դնում ենք բազիլիկի տերևներ, կանաչ ռեհանի, շարում ենք պանրի շերտերը, ծածկում ենք կափարիչով և մարմանդ գրակի վրա եփում ենք այնքան, մինչև պանիրը հալվի։ Կառաջարկեմ նաև սրա քաղցր տարբերակը։ Քաղցր տարբերակի համար ինձ հարկավոր է սալոր, վերցրել եմ թարմ սառեցրած սալոր, սոուսը համեմում ենք մառանիկ ընկերության շաքարի փոշով, մի պտղունց էլ վանիլին ենք լցնում։ Անձեռոցիկով ափսե ենք վերցնում և հացի շերտերը հանում ենք։ Անցնենք առաջ։ Նույն կերպ մնացած երկու հացի շերտերը թաթախում ենք արդեն քաղցր սոուսի մեջ և տապակում ենք մի կողմից, հետո կշրջենք և արդեն տապակված շերտի վրա կշարենք սալորները, այսպես, կարելի է կլպել։
Շրջելուց հետո շերտերի վրա դնում ենք սալորը, և մի փոքր մեղր ենք կաթացնում, ասենք կես թեյի գթալ, ամեն մեկի վրա, մեկ թեյի գթալ, և կդնենք թարմ նանայի տերև։ Սա էլ մյուս կողմից կկարմրի, այսինքն սրանք էլ կկարմրեն և կարելի է մատուցել։ Հացի շերտերով նախաճաշ։ Սոուսի համար ամանի մեջ ձու ջարդել, համեմել աղով, հարել, ավելացնել քրքում, կաթ, հարել, բուսայուղ տաքացնել, ավելացնել կարագ։ Սոուսի մեջ երկու կողմից թաթախել հացի շերտեր, երկու կողմից տապակել։ Վրան դնել չերի լոլիկի շերտեր, բազիլիկի տերևներ, յուղոտ պանիրի շերտեր։ Մարմանդ կրակի վրա եփել այնքան, մինչև պանիրը հալվի։ Քաղցր նախաճաշի համար սոուսին ավելացնել շաքարի փոշի և վանիլին։ Արդեն քաղցր սոուսի մեջ թաթախել հացի շերտեր, երկու կողմից տապակել։ Վրան դնել կլպած և կիսած սալոր, մեղր շաղ տալ, նանայի տերև դնել։ Հենց կարմրի, կարելի է մատուցել։ Այժմ առաջարկում միասին պատրաստենք լոբով և ընկույզով ապուր։ Շատ համեղ և շատ արագ պատրաստվող։ Գործի ենք դնում կաթսան, լցնում ենք Սլոբոդա ապրանքանիշի բուսայուղ, եգիպտացորեն։ Գործի ենք դնում տախտակը, սոխ ենք տապակելու, կվերցնեմ մեկ գլուխ սոխ։ Կտրատում ենք կիսաուղակների։ Անմիջապես համեմում ենք աղով, Բառանիկ ընկերության։ Շաքարավազով և սոդայով։ Հենց սոխը փափկեց, կավելացնենք սխտոր, առատ սխտոր, 4 մեծ բջեղ։
Մյուս բաղադրիչը կծու պղպեղն է, հալապենոն, հեռացնում ենք պտղա կոթը և սերմերի հետ միասին մանր կտրատում։ Իբրև համեմունք կառաջարկեմ ընկույզ 50 գրամ։ Մանր կտրատում և ավելացնում ենք բացի մանր կտրատելուց առաջարկում եմ ընկույզը թեթևակի տրորենք, որ համը և բույրը բացվի։ Իբրև համեմունք կառաջարկեմ նաև կիսաանապակ կարմիր գինի, մոտ 30 գրամ, մեկ-երկու րոպե եփելուց հետո կավելացնենք հատիկ լոբին, կարմիր հատիկ լոբին։ Ես վերցրել եմ Մարանիկ ընկերության հատիկ լոբին, 8 ժամ ամբողջ գիշեր թողել եմ սառը ջրի մեջ, հետո սառը ջրի տակ լվացել եմ, եփել եմ և հիմա այդ վիճակում է լոբին։ Նախ լցնում ենք լոբու հատիկները, չնայած կարելի է ամբողջը միասին, ոչ, հիմա լցնում ենք հատիկները։ Երկու, երեք, չորս շերեփ, եփաջուրը ավելի ուշ կօգտագործեմ, 4 շերեփ եփած լոբի ենք լցնում, քերում ենք 2 լոլիկ, մինչ լոլիկի խյուսը ավելացնել եմ, կառաջարկեմ 2 ճաշի գթալ լոլիկի մածուկ ավելացնել։ Եվ շատ արագ քերենք երկրորդ լոլիկը և ավելացնենք։ Եվս 2 րոպե եփելուց հետո կավելացնեմ լոբու եփաջուրը։ Այսքանը բավական է։ Եվս 11 րոպե կեփենք ծածկած կափարիչով, այսպես կծածկենք և կեփենք, որից հետո կավելացնենք թարմ կանաչի։ Թարմ կանաչիներից կառաջարկեմ մաղադանոց, փոքր փունջ,
11 րոպեից կավելացնեմ թարմ կանաչին, կրական միջապես կանջատեմ, կթողնեմ 15 րոպե թրմվի, որից հետո կարելի է ըմբոշխնել այս ապուրը։ Լոբով եւ ընկույզով ապուր։ Կացայի մեջ բուսայուղ տաքացնել, կիսաուղակների կտրատած գլուխ սոխ տապակել, համեմել աղով, շաքարավազով, սոդայով, հենց սոխը փափկի, ավելացնել սխտոր, մանր կտրատած հալապենո, մանր կտրատած եւ տրորած ընկույզ, կարմիր կիսաանապակ գինի։ 1-ից 2 րոպե եփելուց հետո ավելացնել նախապես խաշած լոբի, լոլիկի մածուկ, քերած լոլիկ։ 2 րոպեից ավելացնել լոբու եփաջուրը։ 11 րոպե եփելուց հետո ավելացնել մանր կտրատած մաղադանոս, կրակն անջատել, 15 րոպեից մատուցել։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք ծաղկակաղամբ, սմբուկ, լոլիկ, մակարոն, սլոբոդա ապրանքանիշի մթերք եւ ընտրյալատիկ համեգախնիկ, դե իհարկե մառանիկ։ Այսօր այս քանը։ Իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։